Ավանդույթի համաձայն հուլիսի 5-ին Հայաստանի Հանրապետության Սահմանադրության օրը Գավառի Պետական Համալսարանում շնորվեցին բակալավրիատի և մագիստրատուրայի շրջանավարտների դիպլոմները։ 25-ամյա բուհը կյանք ճանապարհեց շրջանավարտների 21-րդ սերնդին։ Դիպլոմների հանձնման հանդիսավոր արարողությանը ներկա էին Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության նախարար Արայիկ Հարությունյանը, Գեղարքունիքի մարզպետ Իշխան Սաղաթելյանը, Գեղարքունյաց թեմի առաջնորդական տեղապահ Կիրակոս Վարդապետ Դավթյանը, Գավառի Պետական Համալսարանի Հոգաբարձությունների խորհրդի նախագահ Հրանուշ Հակոբյանը, համալսարանի պրոֆեսորա դասախոսական և վարչական անձնակազմը, համալսարանականներ հյուրեր։ Ներկաներին բացման խոսքով ողջունեց Գավառի Պետական Համալսարանի ռեկտոր Ռուզաննա Հակոբյանը և շնորհավորեց շրջանավարտներին, մաղթելով նրանց մասնագիտական կայացում ու առաջընթաց։ Այսօր մեզ համար բազմակի տոնական օր է։ Թույլ տվեք ասել, բազմախորհուրդ օր է։ Հայոց պետական տոնացույցի համաձայն յուրաքանչյուր տարի մենք նշում ենք հուլիսի 5-ին Սահմանադրության օրը։ Միաժամանակ ավանդույթի ուժով դիպլոմներ շնորհում մեր շրջանավարտներին։ Ինչու՞, որպեսզի հիշարժան դարձնենք շրջանավարտների դիպլոմների շնորհման օրը։ Եվ նաև քաղաքացի դասերակից։ Մաղթում եմ բոլորիդ հույս, հավատ, սեր և ցանկանում եմ խորին շնորհակալություն հայտնել մեր ծնողներին, ում համար այսօր իսկական տոն է։ Գեղարքունյաց թեմի առաջնորդական տեղապահ Տեր Կիրակոս Վարդապետ Դավթյանը կատարեց շրջանավարտների օրհնության կարգ և բարեմաղթանքներ հղեց նրանց։ Ինչ էլ որ անեք, ինչ հաջողություններ էլ որ հասնեք այս կյանքից ներս և ձեր կյանքի ճանապարհին, որպեսզի դուք էլ կարողանաք ձեր համար հիմնել և ձեր համար ստեղծել և ձեր ծնողներից ձեր համար վերցնել ձեր հայի սահմանադրությունը։ Շրջանավարտներին շնորհավորեց Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության նախարար Արայիկ Հարությունյանը և դիպլոմներ շնորհեց մագիստրատուրայի գերազանցիկ շրջանավարտներին։ Սիրելի շրջանավարտներ, գիտեմ այսօր ձեր կյանքում կարևոր փուլ է, միայն սենց էջ փակում եք, բայց միայն ավելի բարդ էջ բացում եք։ Եվ ես ձեզ առհասարակ շրջանավարտներին միշտ կոչ եմ անում, որ երբ որ այդ դիպլոմը ստանում եք, երբեք չկարծեք, որ այդ գիտելիքը այլևս բավարար է։ Յուրաքանչյուր մասնագիտության մեջ շատ կարևոր է, որպեսզի մասնագետը ամեն օր կրթվի, ամեն օր նոր գիտելիք ստանա։ Շնորհավորում եմ, սիրելի ծնողներ, ես գիտեմ, որ Հայաստանում առհասարակ հայերի կրթությանը շատ կարևոր ուշադրություն են դարձնում, և ծնողները ոչ մի ջանք ու եռան չեն խնայում, որպեսզի իրենց երեխաներին լավ կրթություն տան։ Եվ ես հուսով եմ, որ այն աշխատանքը, որ դուք կատարել եք մինչև այսօր, ձեզ կրկնապատիկ ավելի ձեր երեխաների նոր հաջողություններով կվերադառնա։ Նախարարից դիպլոմ ստացավ նաև հումանիտար մասնագիտությունների ֆակուլտետի իրավագիտության բաժնի գերազանցիկ շրջանավարտ Արփինե Ղարաբաղցյանը։ Այսօր մենք դիպլոմ ենք ստանում ուրախությամբ, հպարտությամբ, հուզմունքով և երախտագիտության խորին զգացմամբ։ Ուստի այդ նշանակալի պահին խնդրում եմ թույլ տվեք շնորհակալություն հայտնել Գավառի Պետական Համալսարանի պրոֆեսորա դասախոսական և վարչական անձնակազմի ռեկտոր տիկին Ռուզաննա Հակոբյանի հումուխ ղեկավարության մեզ համար։ Մեր այս կյանքի կարևոր շրջափուլը առավելագույնս բովանդակալից և նշանակալի դարձնելու մեզ որակյալ գործության ապահովելու համար։ Նախարարը նաև հանձնեց Սարդարապատից Արցախ խորագիրը գրող էսսեների չափածո և Արցախ ստեղծագործությունների մրցույթի հաղթողների պատվոգրերը։ Գավառի Պետական Համալսարանի պատվոգրով պարգևատրվեցին Ատոմ Հակոբյանը, Նելի Բրագինան և Սիրանուշ Սարգսյանը։ Սիրանուշ Սարգսյանը և Հովհանես Օհանյանը պարգևատրվեցին նաև Գավառի Պետական Համալսարանում վերնատուն ակումբի հիմնադրման և գործունեության համար։ Տեղի ունեցավ նաև մագիստրոսների երթման հանդիսավոր արարողություն։ Ես ԳՊՀ շրջանավարտես ստանալով մագիստրոսի գիտակրթական աստիճան երդվում են, բարձր պահել իմ հարազատ գույի պատիվը, մեծ սիրով ու նվիրվածությամբ աշխատել նախընտրած մասնագիտությամբ հանուն մեր երկրի զարգացման ու առաջընթացի, լինել բարի ու մարդասեր, եռանդուն ու նախաձեռնող, կատարել Հայաստանի Հանրապետության օրենքների ու բարոյական նորմերի պահանջները, լինել օրինակելի, ազնիվ ու սկզբունքային, երդվում եմ լինել հայ ժողովրդի ազգային արժեքների կրողն ու պահպանողը։ Երդվում եմ, երդվում եմ, երդվում եմ։ Միջոցառման ընթացքում դիպլոմներ շնորվեցին 350 շրջանավարտների։
Հետևում թողնելով երկար ուսումնական տարիներ, այսօր վերջապես մենք ստանալու ենք մեր բարձրագույն մասնագիտական կրթության վկայականը, դիպլոմը։ Գավառի պետական համալսարանը այս երկար տարիների ընթացքում ամեն ինչ արել է որակյալ կրթության անհրաժեշտ պայմաններ ստեղծելու համար։ Եվ վստահ եմ, որ մեզնից յուրաքանչյուրը հպարտ է լինելու Գավառի պետական համալսարանի շրջանավարտ։ Բացի կրթական գիտելիքների ձեզ համալսարանից իմ հետ տանում եմ բարոյական բարձր արժեքներ, իսկ համալսարանում թողնում եմ շատ լավ բարեկամներ և իմ կյանքում շատ կարևոր մարդկանց։ Բնագիտական, հումանիտար և տնտեսագիտական ֆակուլտետների շրջանավարտներին դիպլոմներ հանձնելու պատիվը տրվեց Գեղարքունիքի մարզպետ Իշխան Սաղաթելյանին։ Հանձնելով դիպլոմները մարզի ղեկավարը իր շնորհավորական խոսքում կարևորեց Գավառի պետական համալսարանի դերակատարությունը Գեղարքունիքի մարզում։ Սիրելի ուսանողներ, շնորհավորում եմ բոլորիս այդ գեղեցիկ միջոցառման առիթով։ Գավառի պետական համալսարանը մեր Գավառ քաղաքի զարդն է, մեր մարզի գիտական ուսումնական կարևոր հաստատությունը, որը մեծ խթան է հանդիսանում մեր մարզի զարգացման համար։ Ինձ համար եք Գավառի պետական համալսարանի բարեկամը, և ես ամեն ինչ անելու ուժերի հնարավորությունների սահմանում այս փուհը ավելի զարգացնելու գրավչելու համար։ Եթե հնարավորություն տաք, ես սեպտեմբեր ամսից ևս դասաժամեր կվերցնեմ պետական համալսարանում դասավանդելու։ Սիրելի շրջանավարտներ, մեկ անգամ ևս շնորհավորում ձեզ բոլորին։ Եվ ամենևին այս օրը պատահական ընտրված չէ։ Ցանկանում եմ, որ դուք ձեր ամբողջ կյանքում ապրեք, աշխատեք, ստեղծագործեք մեր սահմանադրության տարին և ապրում համապատասխան։ Շնորհավորում եմ բոլորին։ Մարզպետը հանձնեց նաև պատվոգրեր համալսարանի կողմից կազմակերպած պարտականությունների կատարումը որպես առաքելություն խորագրով մրցույթի հաղթողներին։ Պատվոգրեր ստացան ԳՀՄ աշխարհ թերթի գլխավոր խմբագիր Խոսրով Խլղացյանը, Գավառի երաժշտական դպրոցի տնօրեն ԳՊՀ դասախոս Արփինե Զարգարյանը, Քյավառ հեռուստաընկերության տնօրեն Արմեն Գալստյանը։ Ես շնորհավորում եմ բոլոր շրջանավարտներին և ցանկանում եմ, որ նոր Հայաստանում իրենք գումարներ աշխատեն իրենց ինտելեկտով, դա պետք է լինի մեր ռազմավարական մոտեցում, որ մարդը գնահատվի իր ուղևով և մտավոր պոտենցիալով։ Շրջանավարտներին դիպլոմներ հանձնեցին նաև ԳՊՀ ռեկտոր Ռուզաննա Հակոբյանը, համալսարանի դասախոսները և համալսարանի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Հրանուշ Հակոբյանը։ Նա նաև շնորհավորեց շրջանավարտներին և բարի երդ մաղթեց նրանց։ Սիրելի շրջանավարտներ, ասում են, հերոս դառնալու համար ակնթարթներ պետք է, արժանավոր մարդ դառնալու համար ամբողջ կյանք է պետք։ Ես կմաղթեմ, որ դուք արժանավոր մարդ դառնաք։ Ուզենամ, որ դուք կյանքում ձեր դիմացինի հպարտ և ուղիղ նայեք, այնպես ապրեք, որ ձեր շրջապատը ձեզանից չամաչի, այնպես ապրեք, որ 100 տարի հետո մերնելիս անգամ ձեզ հիշեն որպես ապրող։ Ուզում եմ մաղթել լավագույն և արժանապատիվ կյանք ձեզ։ Ներկաները խորին երախտագիտությամբ հիշեցին բուհի հիմնադիր ռեկտոր Ժանթակոբյանին, ում համար ջանքերի շնորհիվ ստեղծվեց ու կայացավ համալսարանը։ Գավառը վերածվել է համալսարանական քաղաքի։ Շնորհիվ բուհի հիմնադիր ռեկտոր Ժանթակոբյանին, ով այն ժամանակվա գերագույն խորհրդի պատգամավոր Հրանուշ Հակոբյանի հետ հիմնադրեց համալսարանը և անհավանական թվացող երազանքը կյանքի կոչվեց։ Եվ այսօր իրողություն է համալսարանը, արդեն 40 դար տրոփյուն զարգերակի պես գործում է համալսարանը որպես Գեղարքունյան աշխարհի կրթական, գիտական, մշակութային և դասարանական կենտրոն, գործում է տարածելով ազգային և համամարդկային արժեքներ, սփռելով կրթություն և լուսավորություն։ Գեղարվեստական կատարումներով միջոցառումն առավել տոնական դարձրին Գավառի արվեստի դպրոցի պարային խումբը, Գավառի երաժշտական դպրոցի տնօրեն Արփինե Զարգարյանը,
Նույն դպրոցի փողային բաժնի ուսուցիչ Կարեն Սիրականյանը և սիրված դուդուկահար Հարություն Չքոլյանը։